կարևոր պայմանն է, որը մեզ կարող է սպառնել, այսինքն, երբ որ մենք խտնում ենք բարձր ջերմաստիճանի ժամանակ, կորցնում ենք և ջրային բալանսի խախտում ենք ունենում և աղային բալանսի խախտումը, դա իր հերթին կբերե, որ որս էլ գիտենք երևի այդ երևույթը, որ որս ապրել ենք, գիտենք ինքը ինչ են ինձ ներկասնում, թուլանում ենք, տոնուսն ընկնում է, ճնշումը ընկնում է, նույնպես տրամադրության անկում, ապաթիա, այսինքն ոչ մի բանի տրամադրություն և ուշ չենք ունենում ինչ-որ բան անելու, հատկապես նման երևույթը ջրազրկման շատ արագ է զարգանում փոքրիկ երեխաների մոտ, այդպես պատճառով այս շոկ եղանակին իմ ժամանակահարվածին, խորհուրդ ենք տալի հատկապես երեխաներին անընդհատ առաջարկել ջուր, անընդհատ խմիչքների առումով, ընդհանրապես, խորհուրդ հետևում ոչ երեխաներին իհարկե նաև հանքային ջրերը, ուղղակի գազը հանված, որտեղ ինքը գազ ինքստինքյան ստամոքսարակային տրակտը փոքրավորի ծանրաբեռնում է, ուրացնում է, վկնացնում է, այդքան է հաճելի չի լինի օգտագործել. Կամ տնային պատրաստված կոմպոտներ, որոնք այդքան շատ քաղցր չեն, ինչու քաղցրը այդքան խոր չի դրվում, և նույնպես գազավորված խմիչքները գույնավոր կամ խիտ թանձր հյութերը չի այդքան քաղցր, որովհետև ինքը քաղցրը այդ պահին հագեցում է առաջ տալիս մեզ, բայց մի առժամանակ անց խիտ ջրազրկման նորից իրավիճակ է ստեղծում, այդ պատճառով սովորական մեր ջուրը շատ հարուստ ջուր է հանքային աղերով, շատ եթե որևէ խնդիր էպիդեմիոլոգական չունենք մեր ծորակի ջուրը, մենք ինքներս գիտենք, որ շատ համեղ է և պիտանի ամենօրյա օգտագործման, նույնիսկ այդ օգտագործել ջուրը հանքային ջրերը գազը հանված և տնային կոմպոտներ, որոնք պատրաստված են մեր մրգերից և պատրաստումներից, որը շատ այս ժամանակահատվածում շատ է լինում։ Ինչ վերաբերում է սննդակարգին, սննդակարգը մենք եթե նույնիսկ ասում ենք, որ երեկոյան չաժել ուտել ծանր սնունդ, առհասարակ ենք խոսում դրա մասին, ապա ամառը տապին, երբ որ շատ շոգ է, ոչ մեկս էլ երևի թե ապուրակ չունենք ինչ-որ ծանր սնունդ օգտագործելու հենց շոգ ժամանակահատվածին, երբ որ ինքը մի փոքր զով է ընկնում, արևի մայր է մտնում, նոր առաջանում է ախոշակ, նոր ցանկություն։ Նույնել երեխաներին, պետք չէ ստիպել շատ շոգ ժամանակահատվածին, շատ ծանր իրենց հիմնական ճաշը օգտագործել։ Նույնիսկ մսային պրոդուկտները կարող ենք ճաշի տեղը օգտագործենք ընթերքին, ավելի հեշտ կմարսենք, որտեղ բարձր ջերմաստիճանը նվազեցնում է ստամոքսաթի արտադրությունը, ստամոքսաթային տրակտի ընդհանրապես գենետիկան մարսողական վիճակը ավելի խթանվում է։ Եվ այդ պահին երեկոյան շատ ավելի հարմար կլինի մսային մթերքներ օգտագործելը։ Առհասարակ, քանի որ ընդհանուր կալորիականությունից մենք ավելի քիչ պահանջ ենք ունենում էներգիա ստանալու ընդհանուր, քան ձմրանը, հա, ձմրանը ուտում ենք ինքներս էլ, ավելի յուղոտ, ավելի խիտ, ավելի թանձր կերակուրներ, ամառը բոլորս էլ ինքստինքյան, որ մենք լսենք մեր օրգանիզմին, ձգտում ենք, ինչ ուտենք, միշտ վանջարեղեն, ապուրները ուտելը առանց մսաջրի, այսինքն հագեցված ճարպերով չլինի, միսը լինի ավելի թեթև, տավարի միսն է, հավն է, որ ավելի ցանկալի է, ճարպոտ ուտելիքը ոչ մեկիս էլ այդքան շատ դուր չի գալի և բնականաբար ավելի ցանրացնում։ Ինչից արժե կատեգորիկ հրաժարվել։ Հիմնականում ապուրներն են, որոնք մսաջրով են պատրաստված, ընդհանրապես չարժի, ոչ երեխային տակ, ոչ մեծ ասակներին օգտագործել, շատ քաղցր, թանձր, գազավորված և ընդհանրապես քաղցր հյութերը, ալկոհոլը մի փոքր ավելի քիչ, որտեղ տանելությունը ալկոհոլի նաև շոգին ավելի դժվարանում է, որ ուսեք ենք ավելի ծանր ենք դատանում, հիմնական ռացիոնը հագեցնենք բանջարեղենով, մրգերով, մանատիպ երևույթներով, մի քիչ ավելի շատ հրաժարվենք մակարոնեղեն, մանատիպ երևույթներից, որ այդքան էլ մեծ հաճելի չէ այս սեզոնին, և կիսաֆաբրիկատներից, այսինքն օգտագործելու ցավ մի ավելի քան տարբերակով։ Դեսերտները էլի բոլորը ցկտում ենք, ամենասիրելի և ամենացանկալի դաբախակն է, որը շատ ենք օգտագործում, ժելեները կարող են լինել թեթև, մրգային մուսերը, մանատիպ բաներ, նույնպես կրեմով հագեցված, շատ ճարպերով, տապակած ինչ-որ նման բաներ, կարկանդակներ, ասենք, ոչ մեկս էլ կապվում այդքան մեծ ցանկություն ինքներս էլ չեն ունենում։ Այսինքն ավելի թեթև 3-4 անգամ, քանակը շատ չլինի, որպեսզի ստամոքսաթային տրակտը հասնի, ուղղակի դա լավ մասերը մեզ չծանրացնի երեկոյան ժամերին։